Բարի երեկո, եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Ղազարյանն եմ։ Սիրելի ուղդիներ, վերջապես մենք ունենք գրեթե բոլոր քաղաքական ուժերի ցուցակները եւ եթե դուք ապագա ազգային ժողովի ցուցակները եւ եթե դուք ուշադիր եք նայել այդ ցուցակներին, ապա այնտեղ կա մի հետաքրքիր միտում, մարդիկ են ընդգրկված, որոնք ներկայացնում են հանրային սեկտորը, հա, հանրային նույնիսկ շատ հաճախ դիմացները այդպես էլ գրվում է հանրային սեկտոր եւ այսօր քանի որ մոդա է հանրային սեկտորը բերել քաղաքական դաշտ, մենք նույնպես մեր եթեր հրավիրել ենք մարդ ոչ թե քաղաքականությունից, այլ հանրային սեկտորից։ Գովազդային կարճ եւ թանկ վայրկյանից մենք կզրուցենք կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանի հետ եւ կփորձենք հանրային սեկտորի աչքերով քննարկել թե մեր քաղաքական անցուդարձը, թե ընդհանրապես հանրային ամենակարևորագույն խնդիրները։ Եվ այսպես, ելույթ տակտումներ այսօր մենք զրուցելու ենք կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանի հետ, մեր թեման նախընտրական ցուցակները, նախընտրական պայքարի սկիզբը եւ բնականաբար մնացած հանրային կարևորագույն հարցերն են 34 90 53 զանգարեք եւ ուղղեք մեր հյուրին, որ այսօր ներկայացնում է հանրային սեկտորը։ Բարեկո Էդգար, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ընդհանրապես քեզ հասկանալ եք հանրային սեկտորը ասածը։ Մի անգամ ես ասում, որ հանրային սեկտորը չեմ ներկայացնում բացարձակապես։ Վախենում ես քեզ ցուցակների մեջ մտցնեն։ Չէ, ինձ երկեշ եմ մտցնի ոչ մի ցուցակի մեջ, բնականաբար։ Ես ասել եմ ինչ պատճառով։ Բայց ոնց մտածում ես զերծ մնաս այս քաղաքական ամեն ինչից ու չի ստացվում։ Ինչի զերծ մնալ։ Ես ոչ թե նրա համար որ քաղաքականություն ընդհանրապես ես ինչ որ չգիտեմ վատ բան է, այն քաղաքականությունը մեր մոտ կա եւ տիրում է եւ այդ տեխնոլոգիաները դա այդքան էլ ոնց ասեմ սիմպաթիա չի արեցում։ Հիմա նախընտրական ցուցակները արդեն հրապարակվել են։ Երբ որ նայում ես, լավ ծանոթ չեմ ես միանգամից ասեմ։ Ընդհանուր տպավորությունը քո ոնց է։ Հույս ներշնչում է ապագայի, թե ոչ։ Չէ, բնականաբար ոչ։ Ես կարող եմ նորից կրկնել ինչու համար, որովհետեւ ցուցակով չի որոշվում ընտրությունների թե լավ անցնել չանցնելը, թե եւ անգամ ասեմ որ խորհրդարանի ինչպիսին լինել է, որովհետև սա նորից կրկնեմ, որ սա շատ խորը ինստիտուցիոնալ փոփոխություններ պիտի լինեն եւ առաջի հերթին հասարակության մեջ, որովհետև ես մնում եմ իմ այն համոզմունքին, որ յուրաքանչյուր իշխանություն արտահայտում է իր ժողովրդին, լինի դա հոգեվոր իշխանություն, լինի աշխարհիկ իշխանություն, երբ որ մենք փոխվենք, կարողանանք փոխվել, ամեն մեկս, ես, դու Այդ բան միանգամից կտեսնեք ոնց է փոխվում իշխանությունը։ Ուզես թե չուզես։ Եթե դա դիկտատուրա չի, դա դիկտատուրային չի վերաբերում այդ իմ ասածը, սա որ եթե բռնապետությունն է, այնտեղ ոչ մի նա Լուկաշենկոն ոչ մի ուզում ես փոխվի, ուզում ես մի փոխվի, միևնույնն է, բայց կանա։ Հավատանք որ փոխենք։ Դե պիտի փոխվենք որ հավատանք։ Ավելի ճիշտ է տենց է, չէ՞, հավատանք պիտի փոխենք, չեմ հասկանում ինչ նշանակում։ Հավատանք որ փոխենք։ Իսկ ինչ հիմա չենք հավատում։ Տես թվում է գնում է առաջին հայացքից բուրըն քաղաքական պայքար, չէ՞ Էդգար։ Քեզ հասկանալի է քաղաքական օրակարգը, այ որ կարևորագույն հարցերի շուրջ է գնում այդ քաղաքական պայքարը։ Ոչ։ Քաղաքական պայքարը ամբողջ աշխարհում գնում է իդեոլոգիաների միջև։ Լինեն դա անգլիական կոնսերվատիվ կամ լիբերալ կամ նույն ամերիկյան սիստեմայի մեջ կամ Ռուսաստանը մի քիչ ուրիշ է, Ռուսաստանը մի քիչ ուրիշ է, որովհետև թեթև բռնապետական ինչ-որ բաներ է հիշացնում ինքն այնտեղ եւ իր տեխնոլոգիաներով կիրառվող։ Մեր մոտ էս իդեոլոգիա չեմ տեսնում, իդեոլոգիաների պայքար չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում կոմունիստներ, կոմունիստական կամ սոցիալիստական, դեմոկրատական ինչ-որ մի իդեոլոգիայի Դաշնակցությունը, սոցիալ-դեմոկրատական։ Ну, դաշնակցությունը մի քիչ ուրիշ զիահեցել, ճիշտ ասած, սոցիալ-դեմոկրատական, դա Ժիրինովսկին է լիբերալ դեմոկրատ է։ Բայց ոչ լիբերալիզմի հետ կապ ունի, ոչ դեմոկրատիա հետ։ Դաշնակցությունները ինձ թվում է այդքան էլ հեղափոխության հետ կապ չունի եւ հեղափոխական չի, բայց դաշնակցությունը իդեոլոգիա է, ուզես թե չուզես։ Ինքը իդեոլոգիայի կրիչ է։ Բայց եթե խոսքը գնում է այն թեժ պայքարի մասին եւ լիդերների մասին, ես այդտեղ ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում։ Ինչի շուրջ է գնում պայքարը։ Ինչի շուրջ է գնում։ Հաթորի։ Միայն եւ միայն։ Իշխանության եւ
ասում են այն ինչ որ ունես, որ հանկարծ չկորցնես։ Այսինքն մարդը չպետք է կարգով մասնակցի ընտրություններին։ Վերարտադրվում է իշխանությունը։ Բայց ինչի՞ է դա հանդիմություն, կան մի քանի դիմադիր ուժեր։ Իմ ասածը լիովին վերաբերում է եւ ընդդիմությանը։ Ես չեմ տարանջատում այս սիտուացիայի մեջ։ Որովհետեւ նույն միտումները տեսնում եմ այնտեղ։ Ես եթե հավատայի, որ ընդդիմությունը կգա եւ ինչ-որ բան կփոխվի, այդ փոխ կասեի մի քիչ ուրիշ կերպ։ Բայց ցավոք սրտին դրա նախադրյալները չունենք։ Դա մեզնից է գալիս, Պետրոս։ Ումից մեզնից։ Մեզնից, քեզանից, մեր ժողովրդից, բոլորից։ Որովհետեւ մենք մի քիչ ուրիշ բան անվանում ենք քաղաքական պայքար։ Իրականում это ռուսերեն ասում են борьба за власть։ Դա չի քաղաքական պայքարը։ Միանշանակ։ Դա քաղաքական պայքարի բան է։ Խոսքը գնում է ինստրումենտարիի մասին։ Ինչ գործիքներով եւ ինչ ենք մենք անում, ինչպես լավ պոկեր խաղացողները, ինչ ենք մենք կոն դնում։ Ես տեսնում եմ կոն են դրած բոլոր նույն բաները։ Չեմ տեսնում կարմիր, կապույտ, սպիտակ կամ այս տեսնում կարմիր գույնի ֆիշկաներ միայն։ Այ խոսքը ինչի մասն է գնում։ Եվ հավաքվել ինչ որ մի անձերի շուրջ եւ բայց տեսնում եմ մարդիկ կասեն, որ քո կոնցեպցիան ձեռնտու է իշխանությանը, որովհետեւ եթե դու ասում ես միևնույնն է ոչինչ չի փոխվի, ես ընդդիմությանը չեմ հավատում։ Ես չեմ ասել չի փոխվի։ Մարդիկ կասեն, դեր ինչու գնալ ընտրությունների։ Չգնալ ընտրությունների пассив քաղաքացի նշանակում է ավելի շատ դրախախտումներ։ Չէ, ոչ թե пассив քաղաքացի։ Բնականաբար ընտրությունների պետք է գնալ երևի։ Ես չգիտեմ։ Դու գնալու ես։ Ես չեմ որոշել դեռ։ Դեռ չես որոշել։ Ոչ, չեմ որոշել, որովհետև ես ինչ-որ մի դերթապաճառ գտնեմ, որ գնամ։ Դեռևս չեմ գտել, բայց ժամանակ կա մինչև մայիս։ Ինձ թվում է, եթե գտնեմ կգնամ։ Խոսքը գնում է նորից եմ կրկնում։ Շատ խորը փոփոխությունների մասին, որը պիտի արվեն, եւ ոչ թե դեկլարացիաներ դրա մասին, այլ փոփոխություններ, ռեալ փոփոխություններ։ Ես քանի ուժ կա, որ խոսում է փոփոխությունների մասին, դրանք ես վստահություն չեն ներշնչում։ Ես ցավոք չեմ կարող այնպես մանրամասնել, որովհետեւ այդքան լավ ծանոթ չեմ, ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Ես այդքան լավ ծանոթ չես, որտեղ ես քո մոտ sense նիհիլիստական կարծիք քաղաքական process-ի վերաբերյալ։ Չէ, ծանոթ չլինելը չի նշանակում, ես հեռուստացույց չեմ նայում, մամուլ չեմ կարդում, ինտերնետ չեմ մտնում, շատ ակտիվ ուսումնասիրում եմ այդ ամեն ինչը։ Ու մի եւս կարևոր հանգամանք, ես շատերին ճանաչում եմ շատ լավ։ Այդտեղից։ Էդգար, մեր մոտ ընտրություններից առաջ միշտ հառնում է 5000 դրամով ընտրող քաղաքացու կերպարը։ Հիմա ես ուզում եմ քեզ մի հատ փիլիսոփայական հարց տամ։ Ո՞վ է մեղավոր։ Տվողը թե վերցնողը։ Եվ նա, եթե իրականում ենք ուզում, բայց ցավալին դա չի։ Ցավալին նա է, որ 5000-ը չի աճում այդ գումարը։ Այ ինչն է ցավալին։ Աճում է, դու քո ինֆորմացիան հին է։ Ահա, ուրեմն ինչ-որ բարեկեցության ինչ-որ մի միտումներ կա ուրեմն, եթե աճում է։ Որովհետև եթե մարդը կարիք չունի 5000, արդեն ուրեմն շատով պետք է իրանալ։ Իսկ գաղտնիք չի, եթե գաղտնիք չի կասեք, ինչ կանով աճել։ Ну, այդքան չգիտեմ, բայց երևի աճած կլինի, որտեղ մրցակցությունը մեծ է։ Ահա, մի երկու անգամ ենթադրենք։ Շատ չէ հաստատ։ Շատ չեն թողնի։ Այ խոսքի ինչու՞ն է, որովհետև ոչ մի մարդուն ձեռնտու չի այդքան փող տալ, եթե կարելի է կես գումարով դրա բավարարվել։ Իհարկե սա խոսում է առաջի երթին։ Ընդհանրապես դու ո՞նց ես նայում, որ մենք դրան սովորական ենք նայում։ Ինչի մասն ես խոսում, ո՞նց կարելի է դրան սովորական նայել։ Ո՞նց կարելի է դրան սովորական նայել, եթե մենք ամբողջ օրը դրանից խոսում ենք եւ մենք բայց չի կարելի մեղադրել մենակ այդ մարդու։ Սա մեխանիզմ պետք է հասկանանք, Պետրոսյան։ Ինչ է նշանակում, երբ որ մարդը 10000 դրամ իրան պետք է, եթե իր արժանապատվությունը ամբողջ ինքը վաճառում է 10000-ով, երբ անում տես բան մարդը։ Երբ որ միկում դնենք իր բարոյական երբ անում։ Բնակչության 34% աղքատ է։ Այո, երբ որ 10000 դրամ իր համար լուրջ փող է։ Այ երբ է ինքը անում։ Տենց բան, երբ որ իր երեխան դրա կարիք ունի եւ մյուսը անշուշտ դա ոչ թե մեղադրելի է։ Այսինքն մենք գալիս ենք Մարքսի գաղափարախոսությանը, որ կեցությունն է որոշում գիտակցությունը։ Դե բա ուր պիտի գնաս դրանից։ Դու մարքսիստ ես, դու գիտեիր այդ մասին։ Ես գիտեմ, ես մարքսիստ եմ, որոշ չափով մարքսիստ եմ, այո։ Մարքսը շատ խելոք բան է ասել, շատ խելոք բան է։ Ուղղակի 3 շա առաջ օրը կարդացի, որ Մարքսը ասում է, յուրը չկա կապիտալիստ, չկա որևէ կապիտալիստ, օլիգարխ, որը 300% պրիբուլ, շահույթ ունենալու համար չգնա յուրաքանչյուր հանցագործության։ Ցանկացած հանցագործության 300։ Դեմը պատկեցեք 1000%-ի դեպքում։ Ուղիղ 3 չարաչուն եմ կարդացել։ Մարքսի մոտ։ Այո, մաքսիմում 300%։
Իսկ մեր մոտ չէ, 1000 կա, 1000% գերի եկամուտներ կան։ Դե պատկերացեք ինչի մասն եք խոսում։ Ով կթողնի հանգիստ Եդամը պետք է 10000-ը դառնա հանգած վաղը 20 կամ 30 կամ 50։ Հիմա դու մեղադրում ես վերցնողին, թե տվողին էլ։ Ես մեղադրում եմ քաղաքական համակարգը եւ բոլոր նրանց, որ այդ քաղաքական համակարգը որը ինչ որ մի ձևով նպաստում են դրա կառուցմանը, լինի դա իշխանություն, լինի դա օպոզիցիա, կապ չունի, եւ ինձ, որովհետեւ ինձ թվում է ես քիչ եմ խոսում, քիչ եմ գոռում դրա մասին, որովհետեւ մարդուն, սա գիտեք ինչ է, նման է մի քիչ արհեստական ստրկատիրական կարգեր ձևավորելու համար դեմոկրատիայի քո ինչ որ sense ֆատակցած են, որ հարցի վրա գցում են քողը, որ հանգարց չերևա հարցի այլանդակ դեմքը, sense լավ խիտ sense ֆատայով դնում են, որովհետեւ սա ես չգիտեմ ինչ անշան, պատկերացեք ես գնում եմ գյուղերով գործերով նայում եմ մարդկանց շփվում եմ հետները, ես շատ տխուր տեսարան է, շատ տխուր Կներեք ռուսերենից մոտ հաթարկվում եմ արագ մարդկանց մոտ բան չկա, ստիմուլ չկա, աչքերի մեջ կայծ չկա։ Եթե քո կյանքը վատ է, ստիմուլ չկա։ Ինչ ասում են այդ մարդը անում է, ինչ ասեն ինքը կանի, մենակ որովհետև ջրի վինտիլը չփագեն, գազի վինտիլը չփագեն, այս մեկը չանեն, սերմը հանգարց չտան, այս չանեն, ինչ անեն, 60000 լծակով փակված մի մարդ է, որը հանգարց մի բան չդե, հələ փորձի մի բան ասեն քեզ դու չանես։ Եթե սա ստրկատիրություն չի, այդ վաղ դրա անունը դրեք տնամ այդ ինչ է, դեմոկրատիա է, լիբերալ, սոցիալ-դեմոկրատ, ինչ է սա, ես չգիտեմ սա։ Ես այս sense քեզ սխմեմ, այն հրեական անեկդոտ կա, որ գալիս է Ռեբեի մոտ, ասում է, Ռեբե խեղդվում եմ մի սենյակականություն, ես չեմ կարողանում երեքով ապրել, ասում է, բեր զոնքա չտել այդտեղ, ասում է ոնց, բեր անելով չտել, բեր սրան, բեր նրան, ասում են 28, ես հիմա մեռնում եմ էլ չեմ կարող, ասում եմ հերթով հիմա հանի դուրս իրանց, հանում ասում է ոնց էր, ասում է, վայ, ինչ լավ է, շում չես ընդավտել, հիմա դրան նման է, այս սխմեն, դեպի մի քիչ բաց կթողին, ասում այս ինչ լավ մաքրոց էր։ Այ որտեղ է պատճառները, ընտրություններ, քաղաքական դաշտ եւ այլն։ Մարդը քաղաքացի մի քիչ ուրիշ կարգավիճակում այսօր բևեռացում է գնում քաղաք եւ գյուղ։ Սարսափելի բևեռացում է գնում։ Մենք շուտով լինելու ենք Մոսկվայի նման, որ Սադովոյի կալցոյից դուրս ես գալի ուրիշ երկիր է։ Մոսկվայել չեմ ասում Սադովոյի կալցո, это другое государство։ Ուրիշ պետություն է դա։ Իսկ դուրս ես գալի դուրս գնում է նատուրալնի ամեն։ Ես քեզ զուտամ դու ինձ մի քիչ սմետանա, աղքատություն, ալկոհոլիզմ եւ այլն։ Փառք Աստծո մեր մոտ նման նկարագիր չկա դեռ, բայց այդ բևեռացումը ոնց որ երկու տարբեր պետություններ լինեն։ Եվ ընկճված, վախեցած մարդը։ Ինչ ունի ոչինչ չկորցնող մարդը վախենալու։ Բացի իր նոր թվարկում ինչքան բան ունի կորցնելու, դե ունի կորցնելու, ունի երեխա ունի, թոռ ունի, հարս ունի, պեսա ունեն, երկիր յուրակ մարդ կա, որը կորցնելու բան չունի։ Ես չունեմ կորցնելու բան, թե դու չունես կորցնելու բան։ Բոլորս էլ ունենք։ Եվ դրանից օգտագործել այդ ամեն ինչը դա պալիծ տեխնոլոգիաներ է։ Էդգար, երբ որ անուս եւ դիմադրողականություն չունեցող մարդն է, այդպես ոնց որ դու նկարագրում ես, ես հասկանում եմ, բա ուրա մտավորականությունը։ Ուրա արվեստ։ Եկան կամենացավալի։ Որ պետք է այս ամեն ինչի հասկանալ, մարսել, մատուցել, պայքարել։ Հիմա եկաք իմ սիրած թեման ասա, որտեվ սա մտավորականություն չի, ես մի քանի անգամ բնութագրել եմ ոչ եթերային բառերով։ Մենք ունենք վաստակավոր, ժողովրդական, բայց Ստալինյան այդ տերմինոլոգիան եկեք դրա մասին չխոսանք, որտեվ Ստալինը երկու լավ բան արեց մարդուն կոնտրոլի տակ պահելու միշտ հետևելով։ Մեկ գրանցումը, որը միջև հիմա չգիտես ինչի մնացել է, որ աշխարհում չկա նման բան, գրանցում։ Եվ այդ կոչումները, որ արվեստագետներին շատ լավ կարողանա առնել, մեկին տամ, մեկին չտամ, սրան բերեք մոտիկ, սրան հերվածեք ինձանից։ Այդ երկուսն էլ Ստալինյան հայտնագործություններ էր 30-ական թվականներ, ես չեմ, մեկը 28-ին, մեկը 32 թվականին արեց։ Մայք ելինք, մեկից Ստալինյան բաները ժողովրդական կոչում, վաստակավոր կոչում, ասում եմ, ինչ նշանակում, Հոլանդիայի վաստակավոր արտիստ գիտեք դուք, կամ Ֆրանսիայի ժողովրդական կոչում, ես չգիտեմ դա ինչ է։ Պիեր Ռիշարը չի Ֆրանսիայի ժողովրդական արտիստ։ Ժողովրդական արտիստ, Պիեր Ռիշարը ոչ։ Պիեր Ռիշարը ժողովրդական արտիստ չի Ֆրանսիայի։ Ինքը Ֆրանսիայի լավագույն արտիստներից է ուղղակի։ Դրա համար ուր են մեր այդ վաստակավորները, որ գան քո ասած խնդիրները բարձրացնեն, մթնոլորտ փոխեն, կարծիքներ ձևավորեն։ Անցած ընտրություններին հիշում եք որտեղ էին։ Չեք հիշում որտեղ են ելույթները, որ խոսում էին արվեստի գործիչներին, ես չգիտեմ գիտնականներին, հիշում եք այդ ելույթները, նախընտրական, բայց sense այն վերնաշապիկը ճեղելով։ Հետո այդ ընկած ժամանակում որևէ մեկի այդ հարցազրույց տեսել եք, ես մի քանի ժուրնալիստ գիտեմ, ցանոթ որ գնացել են փորձում են հարցնել, այ դուք խոսում եք ընտրություններին, այսինչ տեխնացիոներ,
Չեն տալի ոչ մի մեկնաբանություն, ոչ մի մեկնաբանություն, ոչ մի միջև այս առողջախը չվերանա, այս կոնֆորմիզմը չվերանա, որտեվ նույն վախը նստած է իրանց մեջ։ Բոլորը կորցնելու բան ունեն։ Բոլորը կորցնելու բան ունեն։ Վախը նստած է, վախը պաշտոնից ելնող նյութական փող կամ ասենք տենց վոլգար ձևով ասենք փող կարիերա դա կորցնելու բան չի։ Գյուղացու մոտ ուրիշ վինցիլները, այստեղ ուրիշ վինցիլները նույնն են։ Այդ արվեստագետը պետք է լինի ազատ սկզբից, հետո մնացած վինցիլներ եւ այլն։ Պիտի լինի։ Բայց ինքը այդպեսին չի։ Արվեստագետ չէ, մտավորական է։ Չնայած կան մարդիկ, որոնք շատ պարկեշտ են իրենց բանում, շատ պարկեշտ։ Ու շատ լավ բան։ Քո ընդհանուր ինտոնացիայի մեջ այնպես խորը հիասթափություն կա, ես ճիշտ եմ նկատում։ Իհարկե։ Շուշան Պետրոսյանը արվեստագետ է եւ գնում է ազգային ժողով, ո՞նց է վերաբերվում։ Երկու օր մեջ ինչքան պատասխանես այդ հարցին։ Ես բերում եմ նորմալ։ Հասկանում ես, չկա ավելի հետաքրքիր հարց կապված քաղաքական process-ի հետ։ Ինչու՞ չէ, ես ասում, ինչու՞ չէ։ Ուրեմն այս parlamento, որ մենք ունենք, մենք չենք կարող այնտեղից մի քանի օգու կարելի է փոխարինել Շուշան Պետրոսյանով, ինչու՞ չէ։ Ոչ միայն Շուշանով։ Թե ձեզնով, Պետրոս։ Դուք էլ կարող եք գնալ եւ կասեմ, էլի շատ լավ է թող գնա։ Եվ մյուսը ես լիքը տեսնում։ Ինչ առակը նշանակում։ Չէ, նշանակում է, որ ինչու ոչ։ Ինչու ոչ։ Ինչու այո։ Որովհետեւ ես այնտեղ ճանաչում շատ մարդկանց, որոնց ներկայությունը իմ համար ուղղակի վիրավորական որպես հայ մարդու։ Հիմա Շուշան Պետրոսյանը ինձ թվում է գոնե ինչ որ մի բան կարողանա գոնե բարձրաձայնել, գոնե կասել, չի լռի։ Իսկ եթե լռեց, որովհետեւ ես վստահ եմ, որ ուշ թե շուտ դու կլինես յուրաքանչյուր մարդ մտածող մարդ անելու ընտրության առաջ։ Միանշանակ։ Խոսքը գնում է անհատական բարոյական կոդեքսի եւ թիմային բարոյական կոդեքսի այդ կոնֆլիկտի մասին։ Դա ինձ վախեցնում է շատ, որտեղ իմ համար անհատական բարոյական կոդեքսը գուցե ես խապված եմ դրանով, լուրջ եմ ավելի դրան վերաբերվում, դա կապ չունի։ Դա իմ համար շատ կարեւոր է, որովհետեւ ինչ պատճառներ ունի։ Ու ինքը կկանգնի այդ խնդրի առաջ։ Յուրաքանչյուր մտածող խիղճ ունեցող մարդ նա կկանգնի այդ խնդրի առաջ ու ոնց կդուրս գա այդ խնդրից, տակից, դրանից է կախված ինչ մարդ է դու։ Որովհետև մենք միշտ ընտրության առաջ ենք։ Դրամատուրգիայի ամենակարևոր օրենքներից մեկն է յուրաքանչյուր ստեղծագործության ֆիլմի մեջ միշտ հերոսը ընտրության առաջ լինի, որ հետաքրքիր լինի իրան հետևել։ Որ ոչ մեկին հետաքրքիր չի հետևել ոմն մեկին, որը նստած ասեն ժամ ու կեսը ոչ իմանա չի անում։ Միշտ ինչ որ խոչընդոտներ, ընտրություն անել, չանել, սպանել, չսպանել, ասել, չասել, տրնել, չտրնել, պաշտպանվել, չպաշտպանվել։ Այդ ընտրությունից է ձևավորվում, ոնց որ ասում են, խարակտերը, կերպարը։ Նույնն էլ իրանք լինելու են այդ խնդրի առաջ։ Ես չեմ ասում խուսափում ենք մենք այդ խնդրից, եւ բնավ ոչ։ Ես գիտեմ, որ այդ խնդրի համար լուծված պրծած է։ Մի անգամ այն, ոչ մի թիմային կամ ես չգիտեմ գլոբալ հասարակական ոնց ասեցիք, դա սկզբից հանրային սեկտոր այն ինչ որ բաներ, որտեղ ես նման կարծիքներ չեմ կարող հասկանալ։ Հավաքում են բոլորի կարծիքը, բաժանում են մարդաքանակի, այդ ոնց են ստանում նման ստատիստիկա, դա համար չկա։ Ինձ միշտ հետաքրքրում է անհատականության կարծիքը եւ երբևիցե չի հետաքրքիր ամբողջի կարծիքը, որովհետեւ նման բան գոյություն չունի ընդհանրապես։ Դու կինոռեժիսոր ես, ինձ հետաքրքիր է ռեժիսորի աչքով քաղաքական գործիչներից այս պայքարը ով է ամենալավը խաղում։ Այում կերպարն ամենա բացարձակ տաղանդավոր դերասաններ քիչ կան իհարկե, որոնց կարելի է որոնց հետ կարելի է աշխատել։ Համաձայն ես քաղաքականության մեջ արտիստիզմը շատ նշանակություն ունի։ Շատ մեծ նշանակություն ունի եւ ոչ միայն արտիստիզմը եւ դրամատիկ ընդունակությունները եւ ռետորական անշուշտ, այո, անգամ տեմբրի հետ խաղալը կան որ կարողանում են անել։ Դու կարողանում ես մտածում եմ ես այդ։ Դու մտածես մի հատ էլ հարց տամ։ Դու կարողանում ես տարբերել այս սա խաղում է, սա չի խաղում, սա լրիվ անկեղծ է։ Միանշանակ։ Թե սա անկեղծ է խաղում։ Ցավոք սրտի թաքցնել ինձանից անկեղծությունը շատ դժվար է։ Շատ դժվար։ Ես տեսնում եմ այդ ֆալշը։ Չնայած կա ֆալշ, որին հավատում է ռետորը։ Սուտ կա, որին հավատում է ինքը։ Որովհետև նման բան կա, եթե մի 10-15 անգամ կրկնում ես, այլ Գեբելսի ֆորմուլաներից է։ Դու ինքդ մեկ ես սկսում ես դրան հավատալ։ Դա լինում է գիտեք, երբ որ դուք մի բան եք պատմում, սիրուն, շատ ինչ որ մի, բայց ճոխացրած։ Մի դեպք է եղել ձեր կյանքում շատ զավեշտալի, դուք այդ դեպքի մասին պիտի պատմեք, բայց զգում եք ինչ որ մի բան պակասում է, արի ավելացնեմ, էլի։
2 տարի հետո որ դուք պատմեք արդեն դուք չեք կարողանում գտնել ինչն եք ավելացրել ինքը ձուլվում դառնում է մի կոնստրուկցիա ու նման քաղաքական գործիչներ կան որ լսում ես իրանց տեսնում ես որ ավելացրել է եւ ինքը հավատում է դրան իրոք հավատում է բայց կան հա եւ նրանք որոնք շատ վարպետորեն խաղում են ամբողջ հետ եւ այլն որպես դերասաններ դե հիմա որ անուններ սկսեմ տալ կասես այ դու ես դաշտից ես դու ես դաշտից չէ անկեղծ որպես հիմա դա վատ բանի նշան չի որպես դերասան նո դիմադիր դաշտում կան շատ ուժեղ դերասաններ կան դիմադիր դաշտում բայց սա արդեն սա ժանրային օրենքն է թելադրում որովհետեւ իրանք դիմադիրը պիտի լինի ավելի սուր ավելի սարկաստիկ ինքը պիտի լինի որովհետեւ դա ժանրի օրենքն է ինքը չի կարող լինել այսպես հանգիստ հագեցած որովհետեւ այն ինչին ինքը ձգտում է նա չունի իշխանությունը պիտի խաղա ավելի ստաբիլ կոնսերվատիվ բանիմաց հանգիստ խորը մուդրեց ինքը պիտի դա այդ դերը խաղա մուդրեցի նա պիտի խաղա մի քիչ պատրոստիկի դեր որը ուզում է գա հորը շակերտներում գահակալի եւ նստի տեղը Համար ըստ դրա որ նայեք հիմա դուք կտեսնեք իրանց խաղերը, բայց դա անում են բնազդաբար։ Ես չեմ կարծում ինչ որ տեխնոլոգներ են նստել ու ասել այս հենց է պետք ասել ամբողջին սենց։ Այնտեղ կան դիմադիր դաշտում Հնդրեմ Նիկոլ Փաշինյան։ Լավ դերասան է։ Ну, Դենիրո չի, Շոմպենել չի, բայց դերասան է, հա, լավ դերասան է։ Մոդուլյացիան դրա լավ զգում է։ Երբ բարձրացնի ձայնը, երբ իջացնի, երբ պաուզաներ վերցնի եւ ինչ անի եւ տեղն ունի, բայց կան ես չգիտեմ ոչ ընդդիմադիր դաշտում կան զամինիստրը բանի երիտասարդության եւ բանի Խաչիկ Ասրյան, հա, արծիվները ինչ են, հա, դա մի քիչ կոմիզմի բանն է, ավելի շատ Ռոյ Ատկինսոն կա, Միսթեր Բինի մի քիչ ագրեսիվ տեսակը, այ ագրեսիվոտ Միսթեր Բին որը պատկանում է այն կլասին, որ ես ասեցի, որ ավելացնում են եւ չեն գտնում որտեղ են ավելացել, իսկ մենք ամբողջ ասացին հավատալ եւ լուրջ ընդունել, չնայած դրա մեջ մեծ վտանգներ կան եւ դա ծիծաղում ենք, բայց դա լուրջ վտանգ է։ Տես, մենք ունենք երկու հասարակական շարժում։ Մեկ այ հայոց արծիվները, որոնք տեսա օպերայի հրապարակում ավելի մեծ հանրահավաք արեցին, քան ընդդիմությունն է կարողանում անել։ Եվ մենք բնապահպաններ, որոնք մի 50-100 հոգով Մաշտոցի այգում են քնում արտանում եւ պայքարում են մի քանի ծառի համար, որոնք չեն խոսում հայրենասիրությունից, բայց արծիվները առավոտից իրգուն շեփորահարում են հայրենասիրության մասին, որն է քո համար ավելի թանկ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես մի քիչ կողմնակալ եմ, որովհետեւ ես այդ 50 հոգու մեջ եղել եմ։ Քիչ ցավոք սրտի, որովհետեւ գնում էի նկարանները, ես դուրս եի գալիս եւ եղել եմ իրանց մեջ։ Հենց որ ես չեմ կարող ստեղ նեյտրալ լինել, բնականաբար 50 հոգին որովհետև ամբողջ օրը իհարկե որովհետև այն ինչ որ անում են իրանք կներես բայց Ասրյանը խոսում է հայրենասիրությունից հայրենապաշտությունից երրասիրությունից բանակից միասնություն հա ինչ որ մի տերմին է հա գիտեք ինչ ուրեմն հայրենասիրությունից շատ են խոսում վադապրավոդչիկները որովհետև կան բաներ, որոնք անհարմար է խոսել։ Անհարմար է ասել, որ ես սիրում եմ երկիրը, սիրում եմ մորը, սիրում եմ, այսինքն դա մի քիչ կենացային ավելի մտածողություն է, եւ հայրենասիրությունը շատ լավ կոպիտ բան ասեմ, շատ լավ ապրանք է։ Շատ լավ պահանջված ապրանք է։ Հեշտ է ծախվում։ Հա, շատ լավ ծախվող ապրանք է։ Առավել եւս, եթե դու խոսում ես, այ օրինակ ասեմ դες շատ կան մի հատ ուրիշ կուսակցություններ կային, որ պաստառներ են խփում։ Բանը մոռացել եմ անունը դրանց չեմ հիշում։ Էլի ագրեսիվ։ Մեկ ազգ, հա, էլի ագրեսիվ քարոշություն, հատ նայում ես, հատ վերցնում ես, ճիշտ բաներ են, հատ։ Հիմա ես մի հատ հարց եմ տալիս, ասեմ, շատ լավ է, ինչ որ մարդիկ անում են, ինչ որ բան անում, օքեյ, անում են։ Հիմա ինձ թող բացատրեն, բայց արդյոք իրանց չի հետաքրքրում այն թոշակառուները, որոնք սովամահ են լինում, այն երեխաները, այն նույն ազատամարտիկները, որ այսօր շատ ազատամարտիկներ ապրում են սարսափելի պայմաններով եւ իրենց ընտանիքները եւ լիքը այդպես սոցիալական ինչ-որ մի հարցեր, այդ չի հետաքրքրում ձեզ։ Դա չի հետաքրքրում, միայն հետաքրքրում են համասեռամոլներ, աղանդներ եւ այլն, ու դա առաջի ցուցանիշն է, մի անգամից շատ վատ բան է պետք է ասեմ իրանց համար, բայց ինձ թվում է իրանք արժանի են դրան։ Առաջի ցուցանիշն է, որ իրանք ստեղծված են վերևից իջեցված տեխնոլոգիա են։
իրենք թույլ չեն տվել իրանց ասել այսքան, ասում են այս է վեկալում եք ու գնում եք։ Ես միանգամից երևում է, որ սա արհեստական ստեղծված կառույց է, ես չեմ ասում, KGB-ի կողմից ում կապ չունի։ Այսքան եք ասես։ Ասում դες չի դա, քրում լավ, համասեռամոլները լավ փչացրեցին այս երկիրը, աղանդները փչացրեցին։ Բայց թոշակառուները եւ այլն, այս սոցիալական խավ, այս։ Չեք լսի, չեք տեսնի մի հատ թռուցիկ։ Բնապահպանությունը։ Գիտեք ինչ, բնապահպանությունը քաղաքական շարժում չի, երբ որ դառնա քաղաքական շարժում, բնապահպանների այդ շարժումը ես այսօր դրա մասին հարցազրույց եմ տվել, առաջ միանգամից կսեմ պառակտել, թե ներսից, թե դրսից, միանգամից որ քանդեն կամ սարքեն իրանցով կամ մտցնեն ստեղ, մտցնեն այնտեղ կամ թոզմիշ անեն, եթե այդ բան չլինի։ Հələ դա չկա, որովհետև իրենք չեն ցույց տալիս ամբիցիաներ քաղաքական շարժման։ Բայց եթե այդ նոն-կոնֆորմիզմը ձևավորվի որպես հասարակական շարժում, դա միակ բանն է, որի կողքը ես կարող եմ կանգնել երբևիցե։ Նոն-կոնֆորմիզմը միայն, ոչ թե մարդկանց կողքը, որոնք ամիսը 6 հատ կուսակցություն են փոխում։ Դրանց ուրիշ անուն են ասում, էլի նման մարդիկ կանանց տեսքով կանգնում են ուրիշ տեղ։ Հիմա կինոյի մասին։ Ես նայում եի հայկական Օսկարի հանրային հեռուստատեսությունով, հայկական Օսկարի ասած նախակարապետն էր, հայակ մրցանակաբաշխություն, ընդհանրապես ինչի համար է հայակը։ Ինչի համար է այդ մրցանակաբաշխությունը։ Որն է մրցանակ, երբ որ Օսկար են տալիս, երբ որ Բերլինում են արժ տալիս, երբ որ չգիտեմ Վենետիկում են տալիս մրցանակ, ես հասկանում եմ։ Մեկը կոմերցիոն կինո է, մեկը հեղինակային կինո է, մեկը խառը բան է, որն է մեր մրցանակաբաշխության դեպքում։ Դու հարցը տալիս ես չեմ ստեղծել այդ մրցանակաբաշխությունը։ Ճիշտ կներ հիմնադիրներին կանչին եւ հարցը տայք իրանց ինչա դա եւ ինչի համար է։ Չնայած ես գտնում եմ անկախ նրանից ինչ եղավ այս վերջերս, թե իմ ելույթները, թե իմ բացնամանքները, որտեղ կարևոր խնդիրներ են։ Ես համաձայն չեմ, որ ասում ես ինչի համար է, ինչի համար է նույն այնտեղ կամ ինչի համար է նույն Օսկարը որ թվականից է 20 քանի թվականից որ այդ տենց արդյունաբերություն չունին, տենց կինո չունեին։ Այդ հիմա է Ամերիկան դարել է մի մոնստր, որը գերել է ամբողջ իրենց կինեմատոգրաֆ աշխարհը։ 20 որ թվից է 28 է, չեմ հիշում։ Չխափեմ։ Այն վաղ ինչ էին անում, նման մեկը նստած էր ասում էր ինչներից է պետք Օսկարը։ Ինքը որպես կինեմատոգրաֆին սատարող ինչ որ տենդենսներ ցույց տվող, ինչ որ մի ապագայի վեկտորներ նշող, որպես բան դու ունես տեսա ապագայի վեկտոր։ Այդ ուրիշ հարց է։ Այս հիմա այդ դա ուրիշ հարց է։ Ես ընդդեմ մրցանակի մի հատ էլ համու Բեկնազարյան թող մրցանակներ ուր այդտեղ ստիմուլ, ուր այդտեղ ապագայի ընդհակառակ դա հայացքը դեպի հետ։ Պետք է ես դրա մասին գրեցի ամիս ու կես առաջ։ Այդ մարդիկ արժանավոր են, բայց երբ որ դու գալիս ես եւս մեկ անգամ ասում ես այդ մարդիկ արժանավոր են, բանշիկ որ դու ասելու բան չունես, համաձայն չես։ Ուր է ժամանակից հայկին։ Վերջի լավ ֆիլմը, որ ես նայել եմ, դա եղել է Դավիթ Բաբախանյանի ֆիլմը, որը թեթև ֆիլմ է, որ Հովանեսն է խաղում մեջը, թեթև ժանրային ֆիլմ է, որ ֆիլմ, որից մարդու հոտ է գալիս։ Այսինքն այդտեղ դու մարդ ես տեսնում։ Այսինքն մարդու մասին է այդ ֆիլմը։ Ոչ թե Վիգեն Չադրյանի նման կինո նկարում աստված գիտի ինչի մասին, նայում ես չես հասկանում։ Ես համաձայն չեմ, Պետրոս, ես այնտեղ նույն հիմա չեմ ուզում ընկնեմ այդ ֆիլմերի մենք քննադատությամբ զբաղվենք, նստենք վերլուծենք, բացարձակ համաձայն չեմ եւ չի կարելի այդ ֆիլմերը վեկարել եւ դնել իրար կողք։ Չեմ կարծում որ այնտեղ մարդ կա, որովհետեւ այնտեղ կան նույն ձևի սխեմատիկ կերպարներ եւ այլն, նույն քողարկված կյանք։ Խնդիրը եթե վերադառնանք այդ հայակին, ես արդեն դրա մասին գրեցի մի ամիս ու կես առաջ, որ մենք իդեոլոգիա պետք է ունենք, մենք վաղվա համար ինչ որ մի ուղղություններ պետք է փնտրենք։ Եթե կա երկու ֆիլմ, որը արժանի է, իսկ նա չի կարա 20 տարվա մեջ գոնե մի 4-5 ֆիլմ չլինի։ Եվ կան այդպես ֆիլմեր, Պետրոս, եւ կան։ Ցավոք սրտի մեծամասնությամբ դոկումենտալ են իրանք, բայց դա կապ չունի, որովհետեւ ֆիլմը ֆիլմ է։ Այդ վաղ եթե երկու ֆիլմ է, ոնց են անում ամերիկացիները։ Բոլոր նոմինացիաները ստանում են երկու ֆիլմ է։ Իսկ վերցնել այստեղ այ մի քիչ սրան, որ չնեղանանք, էլի մեր մեջով անենք, ես ինչ մի բան, սա չգիտեմ, սա այնքան վատ բաներ եմ ասել դրա մասին, չեմ ուզում հիմա կրկնել, որովհետեւ հոգնել եմ ճիշտ ասած, որովհետեւ սա բոլոր ասպարեզներում այսպես է, բոլոր։ Մենք անձնական շահից չեն կարողանում բարձրանալ, սա մեր ազգային աղետ է, ազգային աղետ։ Յուրաքանչյուր ինչ որ մի բան, որ մեր պորտկում, եւ որ գալիս են հասնում ես ինչ որ մի անպագոր խոսակցություններ գալիս հատում անձնական շահին։
հենց խփում է, ամբողջը վերանում է։ Դա միակ մեր խնդիրն է։ Պլյուս կոնֆորմիզմը, որ մենք чересчур հարմարողական ենք, հարմարողական։ Ես տեսնում դու ինչ-որ թուղթ ես բելևանդատ նայում ես այդ թղթին, ինչ թուղթ է։ Ես ասեմ սա ինչ է, ես ուզում եմ անպայման սրա մասին խոսել։ Ես միանգամից ասեմ, որ ես չգիտեմ ով է Հովհաննես Իշխանյանը։ Գուցե ցավալի իմ համար, որ ես չգիտեմ։ Հովհաննես Իշխանյանը գրող է, որը գրել է մի գիրք, որը կոչվում է Ուվալնյատի օրը։ Ես ուղղակի այսօր Facebook-ով խոսք եմ տվել, որ սրա մասին կբարձրաձայնեմ, եւ գրքի համար ռազմական ոստիկանությունը ընդդեմ այդ մարդու սկսել է ես չոր հետապնդումներ, կանչել, քննել եւ այլն մեղադրանքներ ներկայացնել։ Հիմա կանչել են կենտրոնի գլխավոր քննչական բաժին, դիմել են մշակույթի նախարարություն եւ այլն եւ այլն։ Մշակույթի նախարարությունը մեղադրանքները, որ իրենք ներկայացրել են ռազմական ոստիկանության քննչական բաժնում, մեկը մյուսից անհետ են։ Սա կարդալում ինտերնետից բացարձակ հեռու իրավաբանական որևէ եզրներից։ Առաջին իրականության խեղաթյուրում, աղջիկների նկատմամբ վատ վերաբերմունք։ Ես մի կողմ եմ։ Այսինքն մարդը գիրք է գրել։ Այո, ես չգիտեմ ինչ գիրք է, չեմ ուզում իմանամ, լավն է, վատն է, անտառ։ Սյուժեի համար նրանք կանչել են ոստիկանություն։ Ես ուզում եմ մի հատ հասկանամ, սա մենք որտեղ ենք ապրում, կարող է Լուկաշենկոն է մեր երկրի նախագահն, այ ոչ թե Սերժ Սարգսյանը։ Ես ուզում հասկանամ, այս ինչ երկրում ենք ապրում։ Ինչ է նշանակում գիրքը, եթե դուք գտնում եք, որ վնաս է։ Ես չգիտեմ ինչ տեսանկյուններից հասարակական քննարկում կա դրա համար, հավաքում եք, բերում եք ընդդիմախոսներ, նստում եք, ժողովրդական լեզվով ասած, քլնգում եք կամ գովում եք։ Ինչը նշանակում, սենց ես չեմ կարող սա հասկանամ։ Ես կարծում եմ, անգամ ով որ դա նման ոտնձգություններ անում, խախտելով Հայաստանի Հանրապետության կոնստիտուցիան, սահմանադրությունը, սա սահմանադրության խախտում է։ Ռազմական ոստիկանության կողմից, քննչական բաժնի կողմից Ես չգիտեմ, եթե մշակույթի նախարարությունը վերցրել է ինչ-որ փորձաքննություն անում, նու կարա փորձաքննություն անել։ Ի՞նչն է փորձաքննությունը։ Եթե այդ գիրքը մի քանի դեպք կա, չի հրահրում ռասայական խրտականություն, ռասիզմ, եսիմ նացիզմ, ինչ կան, դե բռնության քարոզ մնացած ամեն ինչը թույլատրված է։ Ես ցավոք սրտի եմ ասում, որ անճաշակությունը եւ բանը քրեական կատեգորիաներ չեն, մեկ կատակով դա ասում եմ, որովհետեւ կինոն էլ է ողողված հայկական կինոն անճաշակությամբ ուղղակի, սարսափելի։ Բայց դե հիմա դու կարող ես ընդամենը խոսել դրա մասին, ասել, բայց չի կարելի նման ոտնձգություններ անել։ Ինչու՞մն է ոտնձգությունը։ Կարող մարդիկ այդ գրքում տեսել են ինչ-որ քրեական դոկումենտալ իրավիճակ եւ կարճել են չարցնել մի հատ ով մասը։ Ես չեմ կարող ասել, որովհետեւ դա բացարձակ կարևոր չի։ Բայց ինչ-որ վրթովեցրել։ Այնպես փաստը իրավունք չունեն։ Ինչի իրավունք չունեն։ Ոնց իրավունք, ինչի իրավունք չունեն։ Ինչի իրավունք չունեն։ Մարդուն բռնության ենթարկել գրված գրքի համար։ Իրավունք չունեն։ Այն էլ ռազմական ոստիկանության գործը չի դա։ Ոչ էլ քննչական մարմինների։ Ինչ է նշանակում Ստեղ դա ինչ է գրված։ Կենտրոն գլխավոր քննչական բաժինը, որտեղ դիմել են եզրակացության մշակույթի նախարարությանը, որ ինչ-որ եզրակացություն տա։ Ինչ է եզրակացնելու մշակույթի։ Չգիտեմ, բռնությունն է, պորնոգրաֆիա, այսինքն չգիտեմ, ինչը այդ եզրակացության հետո, եզրակացությունը ստանալուց հետո կարելի է ինչ-որ բաներ անել։ Ես չգիտեմ, ես ինչ է, ես ցանոթ այդ։ Չէ, ես գիրքը չեմ կարդացել։ Պատմությունը գիտեմ։ Ես ոչ մարդուն եմ ճանաչում, ոչ գրքին, բայց երևույթը իմ համար, որովհետև ես նման բաներից սկսել եմ ինքս շփվել արդեն եւ կապված ֆիլմի հետ, որ իմ նկարված մի ֆիլմը դեռևս չեմ կարողանում հասկանալ ինչ պատճառներով չի կարողանում դուրս գալ, բայց դա թողենք ուրիշ թեմա է։ Գուցե լավ է, որ գրքին այդքան մեծ ուշադրություն է դարձվում մեր երկրում։ Դա նշանակում է սկրին գիրք կարդալ, այդ լավ է արդեն, շատ լավ է։ Գուցե մյուս քայլը վերցնեն են գերմանացիների ման դնեն վառեն արդեն այն գրքերը որ գտնում են որ վնասը դնեն խարույկ անեն հրապարակում կամոդեն դնենք դրան հասնենք արդեն երևի այն Էդգար ուրա գրողների միությունը լավ հարց է տալի Բաղրամյան Պողոտա որ հասցեով սկզբներն է սկզբերն է նախագահի հենց նստավայրի դիմաց այդքան մոտիկ չի ինձ թվում է իրանք երևի տեղյակ չեն որովհետև պետք է արձագանքեն Գրողների միությունը պարտավոր արձագանքի անկնամից անդամա գրողների միության մոտ անդամ չի դա ոչ մի բան չի նշանակում Այսինքն դու կարծում ես սա վերաբերում է գրքի նկատմամբ արվեստի նկատմամբ ոչ ես գտնում սա մարդու իրավունքների խախտում
որովհետև չի բացառում որ գիրքը լինի իրոք ոչ հաջող գիրք, կամ կարող է շատ տաղանդավոր գիրք լինի, չգիտեմ, չեմ կարդացել, դա բացարձակ ինձ չի հետաքրքրում, բայց այդ մարդը իրավունք ունի գրելու, դուք իրավունք ունեք այդ գիրքը քննադատելու, բայց իրավունք չունեք այդ մարդուն ձերբակալելու, ինչ-որ բռնության ենթարկելու, որովհետև ձեր դուրը չի գալիս այդ գիրքը, այ խոսքը գնում է ինչի համար, իրավունք չունեք, առավել ևս որ ոչ մի կերպ ձեր հիմնարկությունը ռազմական ոստիկանություն չի առանջվում դրա հետ, անգամ եթե բանակի մասին ա գրել, ըստ երևույթի Ուվալինատի օրը դա նշանակում է երևի թե բանակի թեմա է, երևի բնականաբար բանակի հետ ինչ-որ կապված բան է, որը դուրները չի եկել, դրա համար կա հասարակական քննարկումներ, կա մամուլ, կա հերոստա եթեր, միլիոն լծակներ կա։ Գուցե ոստիկանությունն էլ է ոչ էլ հանրային սեկտորը։ Ես խորհուրդ կտամ բոլոր նրանց, որ նման ցանկություններ են, առաջինը հիշել, որ մենք Բելարուսիայում չենք ապրում, երկրորդը միացնել կուլտուրա կանալը, նման կանալ կա եւ նայել ինչպես են քննարկում, անգամ կանչում եւ ոչնչացնում են հեղինակին, բայց ինչ մակարդակի վրա, ինչ քննարկումներ են գնում եւ ինչ քննադատություն է հնչում։ Այ ուղղակի պետք է նման բաներ նել, այ ոչ թե հայկական սերիալներ։ Ոնց մենք ոստիկանությունում տես քննարկում կազմակերպենք։ Իհարկե իրավունք ունեն, բայց տենց պետք է հասարակական քննարկություն կարող ինձ հրավիրել, ձեզ հրավիրել, գնալ նստել, տալ գիրքը, կարդալ, ինչ է գրել, բայց դա կապ չունի, դա մենք կարող ենք նստել, աս գովալ, փնովել, ինչ ասել, բայց չի կարելի մարդուն տանել եւ քննել։ Իրավունք չունեք, ես ինչ ես արել, այո։ Այն էլ մեղադրանքներ, որոնք ինչ է նշանակում աղջիկների արժանապատվություն, ինչ է նշանակում մնացած ես չգիտեմ, քրեական օրենսգրքում նման բան կան։ Դա գեղարվեստական գիրք է, թե փաստավավերագրական։ Ինձ թվում է գեղարվեստական։ Եթե փաստավավերագրական ավելի վատ։ Դա ավելի հեշտ է բնորոշ։ Վերջապես մենք ունենանք մի գրող, որ իր գրածի համար դիսիդենտ է դառնում։ Մենք սովետի ժամանակ էլ դիսիդենտ գրող չունեինք, չհաշված Գուրգեն Մահարին։ Մեզ մի հատ Սաժենիցին է պակասում, այո, եւ Սախարով, շատ է պակասում, ես շատ եմ ասել դրա մասին, շատ է պակասում։ Մի հերոստատող ինձ ա դիմում Սամիկոմ, շատ հետաքրքիր կլիներ նույն հարցի վերաբերյալ իմանալ իմ կարծիքները, հաճելի է Էդգարի հետ համակարգացի լինել, ասում է Սուրենը։ Շուշան Պետրոսյան ասում է, որ պետք է բարձրացնի երկհավեստի հարցը, որը իմ կարծիքով գոյություն չունի, բայց այդ շատ վատը պակաս վատով փոխարինել ինչ արդյոք լուծում է, ասում է Ռոզաննան։ Դա մի րոպե Ռոզաննան ասում, թե Շուշան Պետրոսյանն է ինձ նման գրել, ասել։ Հիմա Ռոզաննան քեզ հարցնում։ То есть բարձրացնի երկհարվեստի հարցը, այդ ուրեմն եկեք պարլամենտում բանենք, մի հատ ռեժիսոր տանենք, ռեժիսոր կինոյի հարցը բարձրացնի, ժուրնալիստների ժուրնալիստի։ Չեմ կարծում, որ միայն նման երկհարվեստի հարցը ունի, նման հարց չկա։ Հենա արկելեցին ֆանագրամով երկելը, համերգները վերացան, որտեվ 3-4 հոգի կան, որ կարող են երկել առանց ֆանագրամայի։ Գյումրեցիներից մեկը ասում է, որ չեմ ուզում կուսակցության անունը տալ, բայց նա ասում է կուսակցություններից մեկը արդեն փող է բաժանում Գյումրիում։ Ինչ չգրած ինչքան։ Ո՞նց է դու տեսնում դրա դեմ պայքարը։ Կա դրա դեմ այսօր դեղատոմս, թե ոչ։ Կա, այո։ Ո՞րն է։ Ազատ քաղաքացին, ազատ մտածող մարդ։ Փիլիսոփայական չէ, իրարական։ Դա փիլիսոփայական չի։ Դրան պետք է գնանք, հիմա չկա դրա դեմ պայքար։ Դրա դեմ պայքար չկա։ Ես ասում, քողարկված ճորտատիրության մեջ չի կարող նման պայքար անել Պետրոսյան։ Եթե մենք կարծում ենք, որ լիբերալ դեմոկրատական ինչ-որ պետությանն ենք ապրում, մենք բոլորս բանում ենք խիջաբ ենք հակել։ Հասմիկն ասում է, ես շարքային քաղաքացի եմ։ Կուսակցությունները բոլորը նման են ինձ համար, բոլորը կուսակցությունները նման են։ Ես ձայնս կտամ նրան, ով ինձ ընտրակաշարք կտա, քանի որ ես ընտրության հնարավորություն չունեմ։ Լոգիկա։ Ոչ, սենց ասեմ, ես ուղղակի ոնց էր անունը Հասմիկն է հարցում։ Հարգելի Հասմիկ, մի արեք տենց բան, որովհետև դա դուք ձեզ եք առաջերտին վնասում, առաջերտին։ Մարդ ասում է, ես ընտրություն չեմ։ Հետո դա այն գումարը չի, որ կարելի է այդպես վաճառել, վաճառվել։ Դա ամեն ինչ գնի մեջ է։ Չէ, դա չարժի դրա մասին խոսալ ընդհանրապես։ Շատ ցավալի վիճակ է, դու տեսնում ես ինչ վիճակ է։ Մանուկյանը Վայոց ձորից ասում է, ինձ թվում է մոտակա 20 տարում Հայաստանը կկործանվի, եթե ոչինչ չփոխվի, ինչպես եք դուք կարծում։ Էդգար, տեսնում ես քո խոսքը ինչպես տպավորություն է թողնում մարդկանց վրա։ Ես էլ եմ տենց կարծում։ Ես մի քիչ ինքը օպտիմիստ եմ, ես ավելի պեսիմիստ եմ հարցում։ Եթե մենք արդեն հասել ենք այն ստադիային, Պետրոսյան, որ մենք խիրուրգի կարիք ունենք, ոչ թե թերապևտի։ Իսկ եթե այդ խիրուրգները ուշանան, մենք արդեն պաթոլոգանատոմի կարիք ունենանք։ Անահիտ Երևանից, Անահիտ Նալբանդյանն է։ Ես հավատում եմ, որ ընդդիմությունը կհաղթի հասարակական կարգում էլ ինչ-որ փոփոխություններ կլինի։ Դուք ինչ կարծիք եք։
Ես այդ կարծիքին չեմ ցավոք սրտի, որովհետև ստեղ ընդդիմության եւ իշխանության խնդիր չի, ես էլ եմ ասում։ Մենք ունենք այն ինչին արժանի ենք։ Գրիգորյանն ասում է, ինչ կարծիքի եք Արտաշես Գեղամյանի մասին։ Ես Արտաշես Գեղամյանը շատ լավ ծանոթ չեմ, թռուցիկ։ Չգիտեմ, լավ տպավորություն եմ այդ մարդուց։ Ես չեմ ճանաչում այդպես։ Արամն ասում է, որ ես Լուկաշենկոյի ղեկավարության օրոք ոչ մի ծառայ չի կտրվել, առանց իմանալու ինչու է իրական ազգային լիդերը վարկաբեկում։ Ես երկար տարիներ ապրել եմ Բելարուսում, այնտեղի ժողովուրդը շատ լավ է ապրում, բայց տես, ստեղ մի հատ հարց կա, իմ առողջությանն է վերաբերում, ասում եմ, որ ես հազում եմ, զգում ես հերոսայտողները ինչ ուշադրի են իմ նկատմամբ եւ խորհուրդ են տալիս, թե ինչ անեմ, որպեսզի ես էլ չհազամ։ Դեռ մեզ մեր ժողովուրդը բոլոր ցավում են, որ ես հակի ցուցակ չեմ մտել։ Սիրելի Սամվել, շնորհակալություն ցավալու համար։ Ուրախ են էլի որտեղ են մեր մտավորականները այս շրջանում, իրենց խոսքը ինչու չեն ասում։ Ձեր կարծիքով արդյոք ինչ որ գործարք կա մտավորականների եւ չգիտեմ ում միջև։ Մուրադյան Պետրոսն է ձեզ հարցնում։ Շատերի մոտ կա, այո։ Կա գործարք։ Այո։ Ցավոք սրտի, այո։ Դուք բողոքում եք, բայց ոչ մի լուծում չեք առաջարկում, ասում է Հարութը։ Ոայ Հարութ ջան։ Ուր է ձեր լուծումը։ Ինչ իմաստով լուծում։ Մարդը ասում է դու նստած բողոքում ես, ասում ես էս վատա, այն վատա, էս վատա, էս վատա։ Լուծումը։ Լուծումը ես կասեմ սենց, ուրեմն կինոյում մենք շատ հաճախ ենք այդ ֆրազը օգտագործում, ասում ենք մենք բժիշկներ չենք, մենք դիագնոզ ենք։ Գեղամն ասում է, ինչ կարծիք եք կենտրոնով ման եկող կարմիր բերետների մասին, կարծես խունտա լինի։ Նու ոչ թե կենտրոն հեռուստատեսության, քաղաքի կենտրոնը։ Ես ճիշտ ասած հասկացա կենտրոն հեռուստատեսություն, ուզում եմ ասել, որ այստեղ չհանդիպեցի ոչ մի կարմիր բերետով։ Դժվար է այդ հարցին պատասխանել։ Այդ ման են խանգարում։ Այսպես կոնկրետ հարցադրումով մենք ավարտում ենք այսօր մեր եթերը, շնորհակալություն սիրելի գա։ Վաղը իմ հյուրը լինելու է Ռաֆի Հովհաննիսյանը։ Դու հարց ունես Ռաֆի Հովհաննիսյանին։ Ոչ։ Բայց ինչու դու ասում ես ես ընդդիմությանը չեմ հավատում, այ ինչին Ռաֆի Հովհաննիսյանին դու չես հավատում։ Չէ, Ռաֆի Հովհաննիսյանն անձամբ շատ համակրում եմ ես։ Հա, այդ ուժի կողմ քվեարկե ժառանգության։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Սերժպատոնը մենք արդեն խախտում ենք քաղաքական հավասարակշռություն, Էդգար Քսելը արդեն հակառակ քարոշություն անել։ Մինչև այդ հակառակ բաներ ասում, մենք կհանդիպենք վաղ տեսություն։